Բարի երեկո։ Այսօր խոսելու ենք դարի հիվանդության շաքարային դիաբետի մասին, որը քրոնիկական հիվանդություն է եւ առաջանում է այն ժամանակ, երբ մարդու ենթաստամոքսային եղձը բավականաչափ ինսուլին չի կարողանում արտադրել։ Երկրագնդի բնակչության ավելի քան 8.5% ունի շաքարային դիաբետ։ Դիաբետի հիմնական երկու տեսակներն են՝ տիպ 1 եւ տիպ 2-ը։ Ամբողջ աշխարհում ըստ վիճակագրության ամենից շատ ախտորոշվում է շաքարային դիաբետ տիպ 2-ը, որը սովորաբար զարգանում է 30 տարեկանից բարձր անձանց մոտ, եւ այդ հիվանդության զարգացման հիմնական նախապայմաններն են ժառանգական նախատրամադրվածությունը եւ քաշի ավելցուկը, ճարպակալումը։ Իսկ ինչու են կոչվում դարի հիվանդություն։ Համաձայն հետազոտությունների, նախորդ 100 ամյակի ընթացքում շաքարային դիաբետը բավականին դանդաղ տեմպով էր ավելանում, հա։ Մենք ստեղծում ենք նախատրամադրող բոլոր պայմանները, որ մեր մոտ զարգանա ինսուլինային ռեզիստենտականություն եւ կամ քաշի ավելցուկ, որը կբերի դիաբետ տիպ 2-ին։ Այդ հարցը հաճախ հիվանդներին նույնիսկ հետաքրքրում է։ Ինչու են իրանք երեկոյան դեղ խմում, եթե իրանք երեկոյան հաց չեն ուտում։ Առաջին ախտահարվում են փոքր եւ միջին եւ մեծ տրամաչափի անոթները։ Դրանք ամենաառաջինը մեր համար աչքի անոթներն են, երիկամի անոթներն են, ուղեղի, սրտի եւ սեռական օրգանի անոթներ։ Թող յուրաքանչյուր մարդու համար որոշի իր խորհրդատու սննդաբանը, բայց ես մի բան հստակ գիտեմ, որ լոլիկը կարող է առաջացնել լուրջ ալերգիկ ռեակցիա։ Այսօր խոսելու ենք տիպ 2 շաքարային դիաբետի առաջացման, ընթացքի առանձնահատկությունների, ախտորոշման, բուժման, բարդությունների եւ կանխարգելման մասին։ Այս եւ մնացած բոլոր հարցերի պատասխանները կտա բժիշկ էնդոկրինոլոգ, հանրային առողջության մասնագետ Քրիստինա Սարգսյանը, ում եւ սիրով հրավիրում ենք տաղավար։ Համեցեք։ Բարի երեկո, բժիշկ։ Բարի երեկո։ Այսօր անդրադարձել ենք ամենից շատ վերջին շրջանում տարածում գտած հիվանդությանը շաքարային դիաբետին եւ անդրադառնալու ենք տիպ 2 շաքարային դիաբետին։ Վստահ եմ, որ մեր հեռուստադիտողների շարքում բազում են մարդիկ, ում թե ընտանիքում եւ թե շրջապատում կան դիաբետիկ մարդիկ։ Ի սկզբանե փորձենք հասկանալ, ինչ է շաքարային դիաբետը եւ ինչու է արյան մեջ բարձրանում գլյուկոզայի քանակը։ Նախ շատ ճիշտ նկատեցիք, որ բոլոր գրեթե բոլորի ընտանիքներում ունենք շաքարային դիաբետ տիպ 2 ունեցող հիվանդներ։ Տեսեք, առհասարակ մարդու օրգանիզմը ունիկալ հնարավորություն ունի շաքարի քանակը պահել շատ նեղ նորմաների մեջ։ Շաքարային դիաբետ զարգանում է մեր մոտ այն ժամանակ, երբ որ մենք այդ պահպանելու ունակությունը խախտվում է։ Մարդկանց մոտ ավելի հաճախ հայտնի է այդ տվյալ արտահայտությունը, որ ինսուլին չկա, ուրեմն կա շաքարային դիաբետ։ Եթե բացենք փակագծերը, ապա այսպես է լինում։ Կարող է լինել ինսուլինի բացարձակ անբավարարություն, որը մենք դասակարգում ենք որպես ինսուլին շաքարային դիաբետ տիպ 1 եւ ինսուլինի հարաբերական անբավարարություն շաքարային դիաբետ տիպ 2։ Խոսելով շաքարային դիաբետ տիպ 2-ի մասին, անդրադառնամ, որ ինչ կարող է լինել։ Ենթաստամոքսային գեղձը, որն արտադրում է ինսուլին, կարող է արտադրել քիչ քանակով ինսուլին, դա հենց ինքը նույն հարաբերական ինսուլինն անբավարարությունն է, կամ կարող է արտադրել, այսպես ասած, անվորակ ինսուլին, որը օրգանիզմի ծայրամասային հյուսվածները չեն ճանաչում։ Եվ մյուս տարբերակը, որ կարող է ծայրամասային հյուսվածները այն բոլոր բջիջներն ու օրգանները, որ պետք է յուրացնեն գլյուկոզան, չեն ճանաչում ինսուլինը։ Այդ բոլոր պայմանները դա բերում են նրան, որ մեր մոտ զարգանում է շաքարային դիաբետ տիպ 2, որը նույն ինքն է կամ ինսուլինի հարաբերական անբավարարությունը, կամ ռեզիստենտականությունը ինսուլինի հանդեպ, կամ երկուսը միասին։ Իսկ ինչու են կոչվում դարի հիվանդություն։ Համաձայն հետազոտությունների, նախորդ 100 ամյակի ընթացքում շաքարային դիաբետը բավականին դանդաղ տեմպով էր ավելանում, հա։ 10 կամ 20 տարվա ընթացքում 5-10%-ով էր աճը կրկնապատկումը տեղի ունենում, բայց հաշվի վերցնելով, որ մարդը ուրբանիզացվում ու դառնում ավելի կենսակերպով պասիվ եւ սկսել է օգտագործել ավելի շատ անառողջ սնունդ։ Հաստատ մեր կենսակերպն է հենց ազդել, որ թվերը գնալով բարձրանում են։ Մենք ստեղծում ենք նախատրամադրող բոլոր պայմանները, որ մեր մոտ զարգանա ինսուլինային ռեզիստենտականություն եւ կամ քաշի ավելցուկ, որը կբերի դիաբետ տիպ 2-ին։ Վերջերս բրիտանական շատ հետազոտություններ հրապարակել են, որ նույնիսկ անչափահասների մոտ կարող է հայտնվել տիպ 2, եւ դա ենթադրվում է նրանից, որ բարած կենսակերպը նպաստում դրան։ Հա։ Պասիվ կենսակերպը, քաշի ավելցուկը շատ քրոնիկ հիվանդություններ եւ շատ բացառիկ հիվանդություններ ներկայումս երիտասարդացման միտում ունեն նույն իմաստով։ Մենք ներկայացրեցինք հիմնական նախադրյալները, որոնց առկայության դեպքում հավանականությունը, որ մարդը կարող է ունենալ շաքարային դիաբետ, բարձրանում է։ Բայց եւ այնպես հնարավոր է, որ չլինեն այդ նախադրյալները, այսինքն նստակյաց կյանքի վարման ձև, ավելորդ քաշ, մարդն ունենա շաքարային դիաբետ եւ երկար ժամանակ չի մնա այդ մասին։ Այո, հնարավոր է, բայց մինչև այդ հարցին պատասխանելը եկեք հասկանանք, ոնց են առաջանալու ախտանիշները, ինչ են անում ինսուլինը եւ գլյուկոզան մեր օրգանիզմում, հա։ Մոտենանք մուլյաժին։
Տեսեք, մենք ինչ սնունդել ուտենք, ինչել ուտենք, մեր վերջնական պրոդուկտները սննդանյութերն էլ կամ սպիտակուց, կամ ճարպաթթուներ, կամ ածխաջրեր։ Այս պահին մեր համար կարևորը գլյուկոզան, որը ածխաջրերի տեսակներից մեկը։ Ինչ էլ որ մենք ուտենք, ստամոքսում, այստեղ ստամոքսի, ինքը ճեղքվելու է և ներծծվելու ստամոքսից և հաստաղիներից ու անցնի արյան հում։ Երբ որ արյան մեջ բարձրանում է արյան գլյուկոզան, դա ինչն է մեր օրգանիզմի համար, դա մեր վառելիքն է, ամեն բջիջ, կամա թե ակամա աշխատում է այդ վառելիքի շնորհիվ։ Դրա համար շատ կարևոր է, որ երեկոյան էլ գիշերը ինսուլին, գլյուկոզայ է արտադրվում։ Այդ հարցը հաճախ հիվանդներին նույնիսկ հետաքրքրում է, ինչու են իրանք երեկոյան դեղ խմում, եթե իրանք երեկոյան հաց չեն ուտում, որովհետև 24 ժամ մեր լյարդը, որը գլյուկոզան պահեստավորելու օրգանն է, արտադրում է գլյուկոզան։ Ինչ է լինում, երբ որ արյան մեջ գլյուկոզան բարձրանում է, ասում է միջբջային տարածություն ու հետո ինսուլինի շնորհիվ անցնում է բոլոր բջիջներին։ Ինսուլինը այս դեպքում խաղում է բանալիի դեր, հա, ինքը գնում է բոլոր բջիջներին, այսպես բացում է գլյուկոզան, մտնում է ներս ու բջիջը կարողանում է աշխատել։ Եթե ավելի սենց բջային մակարդակից անցնենք հասկանալի լեզվով մարդկային մակարդակի, սիրտն է աշխատում, ուղեղն է աշխատում, թոքերն է աշխատում, մենք մտածում ենք, մկանային աշխատանք ենք անում, ամեն ինչ, ինչ որ մենք անում ենք, մեզ անհրաժեշտ է էներգիան։ Երբ որ մենք չունենք ինսուլին, անկախ նաեւ հարաբերական թե բացարձակ, գլյուկոզան չի կարողանում թափանցել բջիջներ ու ստացվում է, որ մենք ունենք շատ գլյուկոզա, բայց մեր բջիջները քաղցի մեջ են։ Երբ որ քաղցի մեջ է, սկսում է յուրացնել։ Ինչ կլինի։ Առաջին բանը մեր էներգիան կնվազի։ Հաճախ առաջին ախտանիշներից մեկը, որ շուտ են հոգնում հիվանդները, իրենց անբնորոշ շուտ են հոգնում, սկսում են քաշ կորցնել, որովհետև գլյուկոզան էներգիայի աղբյուրն է, էներգիա չկա, օրգանիզմը պետք է մի բան անի, սկսում է քայքայել ճարպը, ճարպային բջջանքը, դրա համար մաթիկ սկսում են քաշ կորցնել։ Մյուս բանը, որ կարող են իրենք նշել, որ քաշի կորուստ կարող են ունենալ։ Իսկ անհակ ծառաբը կարող է լինել պատճառ։ Տեսեք, գլյուկոզան բարձր է, օրգանիզմը պետք է միտեղ իրան բոլոր հնարավոր տեղերը նստացնի ու հանի, հա, մեզով դուրս է բերում, ինքը օսմոտիկ ակտիվ նյութ է, շատ է դուրս գալի, հետևից շատ է ջուր տանում, այդտեղից առաջանում են հիվանդներին շատ հայտնի գանգատները, որ շատ ամիզում, հաճախակի ամիզում, բացի նրանից, որ շատ ամիզում ու շատ է ջուր խմում, որովհետև գույնը փոխվում է, մեզ փոխվում է, նույնպես կարելի է ենթադրել, որ մի բան այն չէ եւ հարկը կա բժշկի դիմելու, եթե երկրորդային ինֆեկցիա է միանում, այդ դեպքում կարող է մեզի գույնը փոխվել, որովհետև բարձր գլիկեմիան մեզում հարմար պայմանները բակտերիաների աճի համար։ Վիշտակցյան, հիանալի հնարավորություն է այս պահին եւս մեկ անգամ ֆիքսել մարդկանց գլխում, դիրքավորել, որ պարտադիր չի մեր հասարակության մեջ արմատացած այդ գանգատները իհայտ կան։ Այո։ Եվ կարծում եմ Լիլիթը կհամաձայնի, որ այսօր մեծ առավելություն ունենք տաղավարում բուժող բժիշկ եւ առողջապահության կազմակերպիչ։ Հետեւաբար ես կուզեի, որ դուք ներկայացնեք, նաև կլինիկականից անցում կատարեք, նաև վիճակագրությանը, որովհետև եթե ես չեմ սխալվում, ըստ պաշտոնական տվյալների, մեր երկրում ամեն տարի հիվանդացության 8500 եւ ավելի նոր դեպքեր են գրանցվում։ Այո, դուք իրավացիք։ Տեսեք, հարցի ինչումն է, տիպ 1 դիաբետ ունեցող մարդկանց մոտ ախտանիշները շատ արագ են դրսևորվում, հա, հնարավոր չի այդ ախտանիշներն ունենալ ու երկար ժամանակ չդիմել բժշկի, ծայրահեղ դեպքում երեխաները կամ դեռահասները ծանր կլինիկական վիճակով են հասնում հիվանդանոց, կոմայի մեջ, այո, կետոացիդոզի կոմայի մասին է խոսքը, երբ այո, անհիտակից վիճակում 2 դիաբետ ունեցող հիվանդները կարող են տասնյակ տարի ապրել առանց որևիցե գանգատ ունենալու ու դիմել պարզաբանել կամ ախտորոշել, որ իրենք ունեն դիաբետ տիպ 2 պլանային այլ վիրահատության ժամանակ։ Պատահական։ Պատահական։ Որը մենք կոչում ենք առաջնակի հայտնաբերված դիաբետ, որից հետո որպես կանոն շատերը հետևողական չեն լինում եւ մի խոսքով այս բոլորը շատ արդիական է, մեր հասարակությանը շատ բնորոշ է։ Փորձենք փոխել այդ մտածելակերպը։ Մենք շատ խնդիր ունենք այդ հիվանդության ընկալման մեջ հասարակության հետ կապված, որովհետև հասարակության մեջ ընդունված է, որ եթե մի հատ շաքարի բարձր թիվ կա, դիաբետ չի, հնարավոր չի դիաբետ լինել, կամ եթե ընտանիքի անդամներում մոտ հարազատներ, ծնողներ, քույր, եղբայր ունեն դիաբետ կամ տատիկ, պապիկ, դա վախից է առաջացել, հնարավոր չի իրենք ունեն դիաբետ, թեկուզ բոլոր նախատրամադրող ախտանիշներն ունեն, իրենք չեն էլ ստուգվում, այստեղ բուժ օգնություն փնտրող պահվածքը հիվանդի մոտ շատ ցածր է մեր հասարակության մեջ, հա, այնտեղ ոնց կարող ենք մենք դրա վրա աշխատել։ Հիվանդին անթադ, երբ որ մենք հարցնում ենք կամ խորհրդատվությունների ժամանակ ասում ենք ձեր հարազատների մեջ կա դիաբետ ունեցող, ու ակնհայտորեն երբ որ տիպ 2-ը դիմում է հիվանդանոց, ինքը արդեն
ամենայն հավանականությամբ 20% դեպքերում որևիցե միկրո կամ մակրո անգիոպաթիա, որևիցե բարդություն բնորոշ դիաբետին արդեն ունենում է, որ ասում եք ինչու չէիք դիմել, չէ՞ որ ընտանիքում այսպես բաներ կան։ Եվ մարդը շատ հիմնավոր պատճառաբանում է, որ իսկ գանգատ չեմ ունեցել։ Ես գանգատ չեմ ունեցել։ Թերապևտիկ պատուհան կոչեցյալը, որ առաջին տարիներին է, երբ որ լուրս սպառելով օրգանիզմի ռեսուրսները հասնում ենք ինչ որ կլինիկական դրսևորումների։ Այսինքն ես ուզում հասկանալ, այստեղ խնդիրը ո՞րն է, որ մարդը չի ուզում ընդունել, որ վերջինս ունի շաքարային դիաբետ եւ ստիպված է լինելու ողջ կյանքն ապրել այս ախտորոշման հետ։ Ոչ տարանջատել, դա հոգեբանական ասպեկտն է։ Այսինքն ունենք պացիենտ, որը կարող է արդեն զարգացած ախտանიშներով գալ եւ մենք կորցրել ենք այն լավ ոսկի ժամանակ, երբ որ կարող էին կանխարգել։ Հետևողական։ Երկրորդը ունենք, որ պատահմամբ իսկապես հայտնաբերել ենք եւ մնացածն էլ արդեն բարդ ստադիաներում հիվանդության եւ կան արդյոք այսօր, եթե ես չեմ սխալվում, տարիներ առաջ սկրինինգային ծրագիր էր մեկնարկել առողջապահության նախարարությունը սարկերակային գերճնշման արգանդի պարնոցի քաղցկեղի եւ շաքարային դիաբետի սկրինինգային հետազոտության, այսինքն դա թույլ էր տալիս զանգվածային կատարել բազմաթիվ հետազոտություններ եւ հայտնաբերել բոլոր այդ դեպքերը, որոնք որ մարդիկ իսկապես մեղավոր չեն, որ չգիտեն, չունեն ախտանիշներ։ Հիմա ինչ փուլում է այդ ծրագիրը։ Այդ ծրագրերը մինչև այսօր աշխատում են, ու հատկապես դիաբետի հարցում դա շատ կարևոր է, որովհետև հասարակության մեջ ընդունված է այսպիսի մի բան. պետքա դիաբետ, ուրեմն շատ բարձր արյան գլյուկոզա։ Միջդեռ մենք տարանջատում ենք բացի շաքարային դիաբետ հասկացությունից ածխաջրատային փոխանակության խանգարում, որը շատ նուրբ ցուցանիշների տատանումների սահմանում է, երբ որ այդ էտապում հիվանդին մենք ախտորոշենք բռնենք, ժամանակին մետաբոլիկ համախտանիշ անվանում։ Այո, հենց դա։ Դա կանխարգել ենք ու միգուցե ինքը շատ երկար տարիներ չունենա շաքարային դիաբետ մանիֆեստացված որպես այդպիսին զարգացված հիվանդություն, հա, որտեղ բուժման մեր միակ հիմնական նպատակները որպես թիրախային նպատակներ ինչու՞ն են։ Ունենալ գլյուկոզայի նորմալ թիր օրվա ընթացքում հնարավորինս շատ ժամերի։ Իսկ ո՞ն է նորմալ թիվը, ուղղակի։ Ես էլ եի ուզում ասել, որ քյուրը բռնում կա, ի՞նչ է եղել, 8 թե 10 է շաքարը, նորմալ է։ Նորմալ, Եթե չափում ենք մազանոթային արյան մեջ, այսինքն մատից ինչ-որ հիվանդները հաճախ կարող են տան իրականացնել եւ սկրինինգային ծրագիրը օգտագործում է մատից չափումը ոչ թե երակային արյան մեջ, ապա 3.3-ից մինչեւ 5.5 մմ դա համարվում է նորմալ։ Այսինքն մազանոթային հունում, այո, հունից վերցված արյան։ 5.6-ից բարձր, որը արդեն մենք ունենք, օրինակ 6.1-ից բարձր գլյուկոզա մազանոթային արյան մեջ, եւ ուտելուց 2 ժամ հետո անպայման չափ ենք ունենանք 7.8-ից բարձր, արդեն կսկսենք ասել, որ այս հիվանդը հաստատ չունի դիաբետ, բայց հաստատ ունի գլյուկոզայի փոխանակության խանգարում, ու վաղ թե ուշ իր մոտ, եթե նույնիսկ զարգանա դիաբետը, կզարգանա բարդությունները, որը կարող է էական ու հաստատ էականորեն կվատացնի հիվանդի կյանքի որակը, հաճախ հիվանդները դիմում են բժշկի, երբ որ իրենց կյանքի որակն է վատացած լինում։ Եվ եթե թույլ կտաք, միանգամից ձեր խոսքից իմ հաջորդ հարցը հարգելի բժիշկներ, քանի որ մենք արդեն իսկ հասկանում ենք, որ այդ խնդիրը կա, երբ պացիենտը մարդը չի ուզում ընդունել, որ վերջինս ունի տվյալ ախտորոշումը, որովհետև դա միգուցե ինչ-որ անհարմարությունները իր համար առաջացնում, ի՞նչ անել, որ միևնույն ժամանակ չվախեցնել հանրությանը, բայց նաև անաչառ մոտենալ հարցին, որպեսզի հետագայում հիվանդությունը իսկապես չանդրադառնա մարդու կյանքի որակի վրա, որովհետև սա այն հիվանդությունն է, որը եթե չլինի հսկողության տակ, ապա հետևանքները միգուցե շատ ավելի վատը լինեն, իսկ հետևանքների մասին քիչ ավելի ուշ խնդրում եմ, որ դուք պարզաբանեք։ Իրավացիք հետևանքները, այո, շատ լուրջ կարող են լուսավորչական աշխատանքներ հիվանդների շրջանում։ Որ սա դատավճիռ չէ։ Չէ, սա դատավճիռ չէ, սրանով կարող են շատ լիարժեք ապրել, այսօր շատ հայտնի աստղեր, Գինեսի ռեկորդագիր չեմպիոններ, շատ դերասաններ ունեն շաքարային դիաբետ տիպ 1, թե տիպ 2, լրիվ լիարժեք առողջ կյանք են վարում, այդ որպես ցուցանիշ, որ կարելի է լինել շատ զբաղված, ուժեղ, շատ դժվար կենսակերպարօրյա ու միևնույնն է հասնել լինել առողջ, հա։ Եթե այն մեկեք տարանջատենք, որ հարթակում ինչ պետք է անենք, եթե նրանք հիվանդ մարդիկ են, ովքեր ունեն շաքարային դիաբետ, բայց իրենք չգիտեն, որ ունեն շաքարային դիաբետ, այդտեղ առաջնային օղակների աշխատանքն է շատ կարևոր, որպեսզի ֆիլտրեն են մարդկանց, ովքեր ռիսկի խմբում են, օրինակ երբ կինը ծննդաբերում է 4000 գրամից ավել բալիկ ունեցող բալիկ, արդեն պետք է աչալուրջ լինեն իր գինեկոլոգը եւ տեղամասային բժիշկը, որ ես կնոջ մոտ, այո, որ դա հայաբարի շատ առողջ Հերկուլես ենք ունեցել, որ հետաքրքիր բացահայտում էր ինձ համար, մոտ շատ բարձր է ռիսկը ամենայն հավանականությամբ, որ ինքը կունենա ածխաջրատային փոխանակության խանգարում ապագայում, եւ բացի այդ կունենա դիաբետ եւ միգուցե այդ ժառանգական նախատրամադրությունը, ժառանգի, հա, ֆոկուսանոց ընդունել, բայց ժառանգի երեխան են,
ոչինչ միանշանակ չէ, ամեն ինչ որ քննարկում է հավանականության ու նախատրամադրվածության հողի վրա է, բայց որպեսզի մի բան զարգացում ապրի, պետք են այլ տրիգերային պայմաններ, հա, ստրեսը կարող լինել այլ դեղորայքը, կողքից այլ կոմորբիդ հիվանդությունները, ցանկացած այլ բան, որ կարող է օրգանիզմի իմունիտետը թույլատնել։ Շատ լավ, Վրիշ Սարգսյան, մենք խոսեցինք մազանոթային հունում արյան որոշման մասին, բայց չխոսեցինք երակային հունում որոշելով գլիկոլիզված հեմոգլոբինի մասին, կուզեմ մի քանի բառ խոսենք անպայման, այսպես կոչված թաքնված շաքարի որոշման այս գրծունթացի եւ երկրորդը գաղտնիք չէ եւ միջազգային ուղեցույցներում եւս եւ դեպքերով մենք տեսանք, որ COVID-19 համավարակի շրջանակում ամենից շատ ուղեկցող հիվանդությունը հենց շաքարային դիաբետն է եւ թույլ տվեք հստակ մատնանշել, որ ամենից շատ մահացությունները հենց եղան քրոնիկ հիվանդություններով, այդ թվում շաքարային դիաբետով։ Հետևաբար այս վերջին 1 տարին շատ ավելի դժվար ընթացք էր դիաբետի։ Ես կցանկանամ եւ կխնդրեմ, որ դուք այդ երկու հարցերը մեկնաբանեք, COVID-ի մասով ավելի մանրամասն խնդրում եմ։ Տեսեք, գլիկոլիզացված հեմոգլոբին հասկացությունը հիվանդների շրջանում տարբերած է որպես եռամսյակային անալիզ հասկացություն։ Ինչա դա մեր մասին մեզ պատկերացում տալիս։ Հիվանդի վերջին 3 ամիսների արյան գլյուկոզայի միջին հանրահաշվական։ Այսինքն հիվանդը կարող է գա այցելության, ասի մոտ էսպիսի թվեր են եղել, միջելոց հիվանդները սիրում են չափել միայն առավոտյան շաքարը, օրվա մեջ հաջորդող 16 ժամվա ընթացքում չենք չափում ու բաց ենք թողնում։ Մենք այդ եռամսյակային անալիզով հասկանում ենք, ինքը իսկապես այդ միջակայքերում է ունեցել գլյուկոզան։ Դա մեզ ինչ է տալիս, փոխենք բուժումը, թե չէ, ինտենսիվ ավելի ինտենսիվ դարձնենք, թե չէ, դեղորայքային կազմը փոխենք, թե ինսուլին, հիվանդի հետ պայքարում ապացույց է, տես, որ դու ունես եւ բարձր է, ինսուլին ավելացնենք, թե չէ, բուժմանը հիվանդի հետ սննդակարգի փոփոխությունները ոնց անենք եւ կանխորոշենք բարձությունները։ Ինքը COVID-ը նոր հիվանդություն է, բոլոր նոր հետազոտությունները որ հրապարակում են, անթադ մատնանշում է, որ դիաբետը մահվան պատճառ է դառնում, այսպես, բայց ոչ թե դիաբետով մարդիկ ավելի արագ են COVID-ով վարակվում, ավելի իրենք խոսել են, այլ բոլոր այն մարդիկ, ովքեր ունեն քրոնիկական հիվանդություն, չկոմպենսացված վիճակում, կլինի սիրտանոթային հիվանդությունները, կլինի շնչառական հիվանդությունները, այս թեմս ասթմայի, թե շաքարային դիաբետը, ավելի ռիսկի խոցելի եւ ռիսկի խումբ են հանդիսանում COVID վարակի համար, հա, բայց շաքարային դիաբետը ավելի թիրախային խումբ է, ավելի թիրախային խումբ է, որովհետեւ ինքը անընդհատ օրվա մեջ պետք է գլյուկոզայի նորմալները, այդ դեղորայքը անընդհատ կարգավորել, ի վերջո մինչ այդ աթնյութափոխանակությունը խանգարված է լինում, մեր գլյուկոզան չի հասնում բջիջներին, էներգիա չկա, որ վիրուսի դեմ պայքարի, այսպես ասած, հա, հա, կամ անբավարար է հասնում, կամ դեղորայքը ճիշտ չի ընտրված, հիվանդները հաճախ չեն վերահսկում իրենց սննդակարգին, ոչ բոլորն են տիրապետում ինսուլինոթերապիան, միշտ չի, որ լավ է կորացվածելու, համակարգային ամփոփ պատասխան տվեցիք, որը կբավարարի, դրամադրում են հարստական վախ ստեղծել, պետքի որ կոവിഡ്ը բիզնես, բայց պետք է լինել ավելի աչալուրջ, եթե մարդն ունի շաքարային դիաբետ, այո, ու եթե շաքարային դիաբետ ունեցող մարդու գլիկեմիա նորմայի սահմաններում է, լրիվ կոմպենսացված պացիենտ է, ինքը ռիսկերով չի տարբերվում այն պացիենտից, ով ունի COVID եւ չունի շաքարային դիաբետ։ Շնորհակալություն։ Եվ վերջում ռիսկերի մասին, եթե մարդը հետևողական չլինի, ապա որքանով կարող է ազդել հիվանդությունը կյանքի որակի վրա եւ արդյոք ազդում է կյանքի տևողության վրա։ Կյանքի որակի վրա շաքարային դիաբետը բավականին էականորեն է ազդում, որովհետեւ տարիների ընթացքում, օրինակ ոնց որ տիպ 2 դիաբետի ժամանակ հիվանդը 10 տարիներ կարող չէ դիմել բժշկի, որից է գանգատ ունենա, դիմել այն ժամանակ, երբ որ ինչ որ մի գանգատ ունի, որ իրա կյանքի որակը անթակ վատացնում է, օրինակ կարող լինի չլավացող վերքերը, օրինակ կարող լինել սեռական արտադրությունները, հա, կամ տղամարդկանց մոտ էրեկտիլ դիսֆունկցիաները, խոսում ենք թիրախ օրգան համակարգերի մասին, այո, թիրախ օրգան համակարգերի, հյարտային համակարգի, երիկամներ, կամ արդեն ինսուլտի կամ ինֆարկտի etap-ում իրանք ախտորոշում են, որ ունեն դիաբետ, ասում են, «Սյո, մեզ տարան հիվանդանոց, մենք ունեցանք դիաբետ»։ Բայց այս ամբողջ տարիների ընթացքում, որ այդ զարգացել է, դա բերում է դիաբետի։ Խոսքս ինչի մասին է, որ առաջին ախտահարվում են փոքր եւ միջին եւ մեծ դրամաչափի անոթները, դրանք ամենաառաջինը մեր համար աչքի անոթ, աչքի անոթներն են, երիկամի անոթներն են, ուղեղի, սրտի եւ սեռական օրգանի անոթներ, ու որպեսի հասկանանք հիվանդը ունի բարդություն է թե չէ, դրա համար ամենամյա այցելությունների ժամանակ մենք ստուգում ենք հիվանդի ակնահատակը, ստուգում ենք ցանցաթաղանթի անոթներ, դա մի տեսակ հայելի է մեր համար, մենք չենք կարող չէ բացել այլ մանր անոթներ ու նայել ինչ վիճակում է բորբոքման, բայց ակնահատակից ցավոր երբեմն կան MRT-ն կամ կապեն, ինչու՞ եթե աչքի հատակում կա փոփոխություն, դա խոսում է նրա մասին, որ օրգանիզմի բոլոր մանր անոթները պրոցեսի մեջ են,
Եթե սնուցող անոթը բորբոք խնդիր ունի, ուրեմն սնուցող օրգանը կարտահայտվի իր անբավարարության տեսքով։ Երիկամի դեպքում դա կլինի երիկամային անբավարարությունները, հա, սրտի դեպքում սիրտանոթային հիվանդություններին կգումարվի ռիսկը կբարթանա, ուղեղի դեպքում իշեմիկ հիվանդությունները կամ ինսուլտային ավելի ծանր կդրսևորվի եւ հաճախ հանդիպող վարժությունը դիաբետիկ ոտնաթաթը, որ մանրանոթները եւ ախտարում են բացի անոթներից նաեւ նյարդերը։ Եվ ավելորդ չի լինի նշել, որ շաքարային դիաբետը իսկապես մահախոսական չէ, այսպես ասենք, հա, մի փոքր խիստ ասենք, եւ շատ հաճախ կան բազմաթիվ այլ շաքար պարունակող փոխարինիչներ, ոչ գլյուկոզա, որոնք հագեցնում են այդ տենչը, որովհետեւ շատ հաճախ պացիենտներին, երբ որ արգելում ես, պտուղը ավելի է քաղցրանում, եւ ցանկությունը եւ դա բերում է հոգեբ այդ հոգեբանական վիճակը բերում է խնդրի դեպքում։ Նրա համար, որ մենք մեր սիրելի հերոստատիտողներին չվախեցնենք, մենք պարզապես այս տեղեկատվությունը ողջ հաղորդում ենք ձեզ, որպեսզի դուք ավելի ուշադիր լինեք եւ ավելի հետեւողական լինեք սեփական առողջության նկատմամբ։ Ձեզ շնորհակալություն։ Շնորհակալություն, Բրիսակսեն։Եվ ամփոփելով պետք է առաջին հերթին ասել, որ ավելի հեշտ է շաքարային դիաբետը կանխարգելել, իսկ դրա մասին դուք արդեն գիտեք, թե ինչպես, քան բուժել, որովհետև բուժումը ցանկացած դեպքում խլում է ավելի շատ ֆինանսական, ժամանակային, էներգետիկ ցանկացած տեսակի ռեսուրս, ինչու՞ չէ հոգեբանական ռեսուրս։ Տիպ 2 շաքարային դիաբետի այլընտրանքային մեթոդների մասին է մեր հաջորդ տեսանյութը, դիտենք այս պահին։ Երկրորդ տիպի շաքարային դիաբետի առաջացման սկզբնական շրջանում որպես բուժման առաջին փուլ հաճախ ընտրվում է ոչ դեղորայքային բուժումը։ Նախ վերանայվում է հիվանդի սննդակարգը, խորհուրդ է տրվում լինել ֆիզիկապես ակտիվ, իսկ բուսաբուժությունը դառնում է բուժման այլընտրանքային մեթոդ։ Բուսաբուժությունը կարող է կիրառվել նաև դեղորայքի հետ մեկտեղ, բայց այստեղ շատ կարևոր է, որ բուժող բժիշկը տեղյակ լինի, այսինքն առանց բուժող բժշկի խորհրդատվության, իմացության սկսել զբաղվել բուսաբուժությամբ, ընդունել բույսեր չի կարելի, քանի որ տարբեր բույսեր ունեն տարբեր ազդեցություն եւ տարբեր տեսակի հիվանդությունների առկայության դեպքում այդ բույսերը կարող են հակացուցված լինել։ Եղինչ, դապնու տերև, մեղրախոտ, նանա, ժենշեն, դարչին եւ քրքում։ Այս բույսերն ու համեմունքները երկրորդ տիպի շաքարային դիաբետի դեմ պայքարում կարելի է ըստ բուսաբուժության նույնիսկ ցանկալի է ներառել սննդակարգում։ Վերցնում ենք 10 հատ դապնու տերև, ավելացնում ենք 1 լիտր եռացրած ջուր, 3 ժամ թրմելուց հետո զտում ենք եւ ամեն ուտելուց առաջ կես բաժակ օգտագործում։ Այս բույսերից պատրաստվող թուրմերն ու թեյերը պետք է օգտագործել ուտելուց 10-ից 15 րոպե առաջ, սահմանափակ քանակությամբ եւ միայն բժշկի թույլտվությամբ։ Ըստ մեր թողարկումների ձևաչափի, մեր հաջորդ հերոսը լինում է օրվա մթերքը, այս դեպքում այսօր կարմիր հյութալի համեղ լոլիկն է իր ողջ օգտակար հատկություններով։ Եվ մինչ դրա օգտակար հատկությունների մասին խոսելը, փորձեմ այս լոլիկի մասին մի զավեշտալի անեկդոտ պատմել։ Գիտնականները պնդում են, որ մոլորակի վրա ապրած ցանկացած չափահասմարտ, ով վերջում մահացել է, կյանքում մեկ անգամ գոնե փորձել է լոլիկ։ Իհարկե, սա անեկդոտ է, պետք է ժպտակ, պետք է բարձրացնել ձեր տրամադրությունը, որովհետև լոլիկ է, թե չեմ սխալում, նպաստում է, որպեսզի մարդու տրամադրությունը բարձրանա։ Այո, եւ երջանկացնի, բայց դա բնավ չի նշանակում, նույն տրամաբանությամբ կարող է ուտել վարունգ, պղպեղ եւ այլն։ Անդրադառնանք հերոսին։ Խոսել, այո, մեր հերոսի մասին։ Լոլիկը հետաքրքիր եւ հարուստ, այսպես վիտամիններով, միկրոէլեմենտներով հարուստ մթերք է, բանջարեղեն է, եւ մասնավորապես A, C եւ վիտամիններ է շատ պարունակում, է ֆոլատ 2, ալֆա լիպոյատ 2, կիտրոնաթոփ, բավականին շատ թթուներ է պարունակում, Այդ բոլոր թթուները բժշկ օգտակար են։ Թթուները սովորաբար օգտակար են ամեն ինչ չափի մեջ, եւ բացի դրանից իսկապես պարունակում է շատ միկրոտարեր, կալիում, կալցիում, նատրիում, մագնեզիում, ֆտոր, յոդ, պղինձ։ Սրանք բոլորը երկաթ, բոլորը օրգանիզմի կենսաքիմիական ռեակցիաների համար իսկապես անհրաժեշտ են։ Եթե ավելի փորձենք թիրախավորել, սկսենք վերևից, ասեմ, որ
այն հիանալի հակաօքսիդանտ է եւ կարողանում է սնուցել նյարդային համակարգը, պաշտպանում է սիրտանոթային համակարգը, պաշտպանում է աչքի ցածրաթաղանթը, կանխելով տեսողության վատացումը, արյան մեջ իջեցնում է խոլեստերինի մակարդակը, կանխում է ավելորդ թրոմբագոյացումը, երիտասարդացնում է մաշկը, ուղղում է կնճիռները եւ կրկնում են պարունակում է սերոթոնին, ասում են, որ երջանկացնում է մարդկանց։ Նաեւ ես լսել եմ, եթե սխալվում եմ, դուք ինձ կուղեք, որ լոլիկը օգտակար է ցանկացած տեսքով, այսինքն նույնիսկ եթե կլինի եփված կամ պահածոացված, միևնույնն է, վերջինս չի կորցնում իր օգտակար հատկությունները, դա այդպես է։ Նորից կրկնում եմ այն միտքը, որ ցանկացած բանջարեղեն միրգ թարմ վիճակում շատ ավելի օգտակար է, բայց լոլիկի դեպքում ասեմ, որ այն մեր մշակույթում ամենայն դիպս լայնորեն կիրառվում է։ Մենք պահածոների լավ ու վատ կողմերի մասին բնականաբար դեռ հասցնելու ենք խոսել, սակայն բոտուլիզմի մասին է խոսքը։ Բոտուլիզմի մասով իհարկե, ոչ միայն լոլիկի, բայց ես ասեմ մի բան, որ եփած վիճակում այն ավելի բարձրացնում է երիկամում քարերի գոյացման հավանականությունը եւ այստեղ սահուն անցնենք այն բոլոր հնարավոր ռիսկերին, որ լոլիկի չափից շատ օգտագործման դեպքում կամ պարզապես այն հակացուցված է։ Իսկ չափից շատը ո՞րն է, դա օրական 2-3 լոլիկն է, 4-5։ Թող յուրաքանչյուր մարդու համար որոշի իր խորհրդատու սննդաբանը, բայց ես մի բան հստակ գիտեմ, որ լոլիկը կարող է առաջացնել լուրջ ալերգիկ ռեակցիա, բայց եթե մենք ունենք լեղապարկում քարեր, հատկապես մանր շարժական քարեր, որոնք կարող են լեղուղիները խցանել, առաջացնել լեղային խիտ, նույն կերպ առաջացնել երիկամային խիտ, այդ երկու համակարգաների համար լոլիկը իհարկե ունի բացասական նշանակություն նաև։ Բացի դրանից, եթե չեմ սխալվում, իր հաշիվ թթուների պարունակության այն քրոնիկ հոդացավերի դեպքում երբեմն կարող է սրացման պատճառ լինել, օրինակ պոդագրայի դեպքում, եթե չեմ սխալվում, հրահրում է։ Եվ վստահ գիտեմ, բոլոր այն մարդկանց մոտ, ովքեր ունեն քրոնիկ երիկամային անբավարարություն, այն բարձրացնում է ազոտի քանակը, հատկապես հեմոդիալի ստացող հիվանդներին այն խիստ հակացուցված է։ Ինչպես սիրում է իմ գործընկերը նշել, ամեն բան լավ է չափի մեջ։ Եվ այսքանով ամփոփենք մեր այսօրվա թողարկումը, ինչ մենք հասկացանք։ Ինչպես ցանկացած հիվանդություն, այնպես էլ տիպ 2 շաքարային դիաբետը դատավճիր չէ, սակայն հնարավորության դեպքում փորձեք կանխարգելել այն։ Սկսենք ամենապարզից։ Կարգի բերեք ձեր սննդակարգը, սահմանափակեք գլյուկոզայի կիրառումը, միջարաշահեք գլյուկոզան, վարեք առողջ եւ ակտիվ ապրելակերպ։ Պարզապես եղեք առողջ։ Եվ հիշեք, որ առաջինն առողջությունն է։ Կհանդիպենք։